Նախ ես Փաշինյանի էքստրասենսոր հնարավորություններից տեղյակ չեմ, թե ինքը ինչի նկատի ուներ Ալիևը, երբ խոսում էր միջանցքի մասին։ Հավանաբար այդ հարցը պետք է քննարկվեր Կոպենհագենում, ձեր հետ լրիվ համաձայն եմ։ Բայց հիշեցնեմ, որ 18-20 թվականներին, երբ այս իշխանությունները գաղտնի բանակցում էին արցախյան հակամարտության կարգավորման շուրջ, Փաշինյանին երբ ասում են՝ լավ, հանդիպել եք Աշխաբադում, Դուշանբեում, Ժնևում, Մյունխենում, ինչ եք քննարկել, դե ասում էր, փորձում ենք քննարկենք, հասկանանք, տեսնենք, նույն բառի տակ նույն իմաստն ունենք, թե չէ, նույն իմաստն ենք հասկանում, թե չէ։ Հիմա ունենք մի իրավիճակ, երբ Փաշինյանի մեկնաբանությունները էապես տարբերվում են Ալիևի մեկնաբանություններից, եւ ողջամիտ հարց է առաջանում։ Լավ, մի հատ հասկանանք, այս բառի տակ ինչ ենք հասկանում։ Միգուցե այլաբանություն է, ինչպես ձեր գործընկերուհին ասաց, այլաբանություն է այդ միջանցքը, թե իրական միջանցք է, որը լույսը կարելի է վառել եւ անջատել։ Առանց դրա այս հափշտապությունը ինչով է պայմանավորված։ Իրոք հարցեր են, որ ուզում ենք հասկանալ։ Կրկնում եմ, նույն Թրամփը կա, ելույթը, խոսքը կա։ Նայեք, մարդը օգտագործում է միջանցք, կորիդոր արտահայտությունը։ Եթե դա հստակեցված չի, ինչի են ստորագրում։ Կրկնում եմ, Փաշինյանի, Հայաստանի իշխանությունների պահանջը բոլոր կապուղիների միաժամանակյա ապաշրջափակումը փոխարինվել է փոխադարձ առավելություն անորոշ, անսահմանելի մի ինչ-որ նախադասությամբ։ Որոնք են այդ փոխադարձ առավելությունները։ Նույն Նիկոլ Փաշինյանը 2001 թվականին ասում էր. միջանցքը պետք է թուրքերին եւ ամերիկացիներին տանք, փող աշխատենք։ Փող աշխատելը ինքը դիտում էր որպես փոխադարձ առավելություն։ Կարող ենք բացառել, որ հիմա էլ դա նկատի ունի։ Չգիտեմ, ի տարբերություն Փաշինյանի, ես էքստրասենսոր ունակություններ չունեմ եւ իր մտքերը կարդալ չեմ կարող։ Բայց երբ խոսում ենք, օրինակ, սահմանը, ցույց տվեք սահմանը, գծեք, չէ՞ որ ասում է 77-րդ վեհաժողովի ժամանակ։ Դրանից հետո Հայաստանն առաջարկում էր Գենշտաբի, ՍՍՄ Գենշտաբի 74-79 թվականի քարտեզները օգտագործել որպես հիմք, բայց այդ քարտեզները այլևս չեն դիտարկվում Ադրբեջանի կողմից։ Երբ որ Փաշինյանն ասում է, եկեք այս թեման փակված համարենք, փակված համարել կարող ենք Զանգեզուրի միջանցքի թեման, ինքը հենց այդ քառօրյայի հարց ու պատասխանի ժամանակ էր ազգային ժողով կառավարություն ասաց, եկեք թեման փակված համարենք, որտեվ սա նկատի ունի Զանգելան Հորադիզը։ Լավ, ինքը թող փակված համարի, բայց դա չի նշանակում, որ թշնամին փակված է համարում, իրանք շարունակում են դա պնդել։